Ողջունում եմ բոլորիդ, ազատներ ջան։ Նախ մի փոքրիկ տեսանյութ եւ դա խոսենք։ Ձեր թմրանյութի դեպքին անդառնանք, ինչ էին հայտնաբերել ձեզ մոտ։ Օգտագործել էինք, իրացել էինք, ինչ էին բնում։ Դա ինչ էին փոքր կաչվեց ձեզ, պան Վանիսյան։ Չէ, ուզում ասեք, ինչ թմրանյութ էիք օգտագործել։ Քփուն ձեզ էլի ազոր էր, որ դուք խոսեք, ինչի՞ չէ, ինչ էիք խոսում եւ լռում էիք։ Ըստեղության փախչելով մեր բոլոր հարցերից, պան Վանիսյան։ Չէ, ուզում պատասխանել։ Սովորական քաղաքացի նյութերն են օգտագործում այդ իրավապանի տեսադաշտում, նրանք առնվում են։ Բայց ձեր դեպքում կոպեն կասկածելի տեղիք է տալիս, ինչ հիմքով կարճվեց։ Լավ։ Եվ այսպես մինչև վերջի վայրկյանը անվրդով, հեռախոսի մեջ նայելով, շարժում ապալունը իր միջանցներով։ Ես դատավոր չեմ, մեղադրական հիմա չեմ ներկայացնելու, ես ուղղակի ձեզ եմ ներկայացնում ընդամենը մի հատված իշխանությունների պահվածքից, հա, սա ևս թքած ունենալու արվեստից, արվեստի ոլորտից է, այն ֆիզիկապես չի թքում, ինչպես ժողովի նախագահը, բայց սա էլ թքած ունենալու արվեստի դրսևորումներից մեկն է։ Ինչ է կատարվում։ Մարդիկ ուղղակի հասկանում են, որ իրենք ոչ մի ձևով էլ կարող են ոչ մի հարցի չպատասխանել, կարող են անել են ինչ որ ուզում, մարդներով անվրդով, հեռախոսի մեջ նայելով, առհամարելով, այսպիսի բաներ նույնիսկ Սերժ Սարգսյանի ժամանակ, նույնիսկ ամենա այն կատարյալ, այն կոլորիտային օլիգարխները իրենց այս բաներ թույլ չէին տալիս։ Այս երիտասարդին ես չգիտեմ ինքով, անունազգամ չեմ ճանաչում, բայց հիշեցի, որ երկու օր առաջ, երբ որ հաղորդում էի անում այդ մարդու իրավունքների պաշտպանի ես քննարկումների ժամանակ, ես տեսա իրան, այն որ մատով խփում էր, ասում էր՝ դու պետք է լսեք, ես ձեզ ինչ եմ ասում։ Էդգար Ղազարյանին ասում, նույնպես եմ ասում, էական չէ Էդգար Ղազարյան անդեղ ինչ դիճքեր գրավեց, չէ, շատ համեստ նստած լսում էր, հա, ընդհանրապես ով Էդգար Ղազարյանը, Էդգար Ղազարյանի փողը կարող է լինել ցանկացած մեկը, էական չի։ Բայց սա այն մշակույթի մասին է, որ այսօր կա, այսօր գերիշխում է, այս որ իրանք պետք է ասեն, դուք պետք է լսեք, իրանք կարող են առհամարեն հարցերի չպատասխանել, իրանք կարող են ներգրավված լինեն թմրանյութերի օգտագործման, տարածման և այլ հանցագործությունների մեջ ու հանգիստ զվռնեն ԱԺ շեքի միջանցքներով և այլն, և այլն։ Ինչի ես անով սկսեցի այս տեսանյութը։ Երկու օր առաջ ես կազմակերպել էի իմ YouTube-յան ալիքում, դուք գիտեք, որ պարբերաբար ես տնում եմ հարցումներ, հա, թե ես եք վերաբերվում Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, վստահում եք, չեք վստահում, մասամբ եք վստահում և այլն, և այլն։ Արդյունքները այսպիսին էին, մոտ 24% 4800 հոգուց, այ 24% գտել էր, որ վստահում է, 8% գտել էր, որ մասամբ է վստահում, մնացածը չէին վստահում։ Տեսեք, 24 պլյուս 8 ինչ է կարվում, 32%, այ կարելի ասել, դա 30% է, այդքան էլ բան չի, մանավանդ որ 8% էլ մասամբ է վստահում, կարելի ասել, դա ճնշող մեծամասնությունը, 70% ավել չի վստահում և դա բավական է, կարելի է այդպես մտածել, բայց այդ տեսակ մտածելակերպը ինձ, ճիշտ ասած, ինձ չի բավարարում, որովհետև ինձ անհանգստացնում է նախ այդ 8%-ը, հա, ես վստահ եմ, որ այդ 8%-ը ռեալ թիվ է, եթե ասենք բացարձակապես վստահողների այդ 24%-ների մեջ ֆեյքերը վստահաբար շատ են լինելու, հա, իսկ 24%-ը 4800 հոգու մեջ մոտավորապես 1200 հոգի է կազմում, հա, 1200 հոգու մեջ մի քանի հարյուրը վստահ այդ ֆեյքերն են, ֆեյքերի կոմբինատն են, հա, դրանց կոմբինատի առաջի ղեկավար այսօր հանրային ղեկավարում, որտեղ հանրային էլ է դարել, ասում եք, չէ, ինչ ֆեյք, հիմա էլ ինչ-որ Տարոն Չախոյան ազգանունով մեկն է ղեկավարում, կա այդ կոմբինատը և դա միակը չի, ամեն մի ֆեյք մարշալ իր բան ունի, ամեն մեկ իր ֆեյքերի կոմբինատն ունի և վստահ եղեք, որ մի քանի հարյուր, եթե ոչ 1000, հա, ֆեյք կա աշխատող Facebook-ում, YouTube-ում, որոնք կարծիք են փորձում ստեղծել։ Տեսեք, կարելի է չանհանգստանալ այդ թվերի վրա, բայց ես այդպես չեմ մտածում, ես այդպես չեմ ուզում մտածել, եւ այդ 8%-ին, եւ այդ 24%-ին ընդունենք դա ռեալ թվերին։ Ես ուզում եմ մի քանի հարց տալ, օրինակ։ Ես բոլորովին դեմ չեմ, որ մարդ ունենա կարծիք, բոլորովին, հա, մարդ պետք է անպայման ունենա կարծիք,
առավել մարդ պարտավոր է ունենալ կարծիք, եւ ամենակարևորը մարդ պարտավոր է հիմնավորի ինչու է այդ կարծիքին։ Այ երբ որ բանը հասնում է կարծիք ունենալուն, արտահայտելուն, մարդ նաեւ պետք է կարողանա հիմնավորել թե ինչու է այդ կարծիքին։ Օրինակ ինչ նշանակում Նիկոլ Փաշինյանի իշխանությունը եւ ընդհանրապես ինչի հետ ասոցացվում։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ասոցացվում է ամենաառաջնային ստախոսության հետ։ Ստախոսություն, որովհետեւ մենք ասեն չեն ստախոս չի։ Ես կարող եմ հիշացնել 5 տարի առաջվա խոստումները եւ այսօրվա բանը ֆորմատով նայենք, ես ձեզ հարցնեմ քանիսն է կատարված եւ այդ 24% + 8%-ի պատասխանները լինելու են 0։ Օրինակ, իշխանության ամենագալուց ամենասկզբից կար օրակարգ, հեղափոխության օրակարգներ, այդ երթումներն ու խոստումները, որ գալիս են, հեսա անում ենք սա։ Ես չեմ ուզում խոսամ այդ իր լեքսիկոնով, իր տգեր, իր անվորակ, իր ցածրորակ լեքսիկոնով, հեսա ճղեմ, փռեմ ասֆալտին եւ այլն եւ այլն, ես դա չեմ ուզում անադառնամ։ Խոսում եմ այն ռեալ խոստումները, որոնք ունեն հեղափոխությունը որպես օրակարգ, հա։ Ամենառաջինը դատա իրավական համակարգի փոփոխություն, այսինքն մի հանգամանք, որ բերել էր երկիրը հասնել էր հեղափոխական վիճակի։ Այդ դատա իրավական, եթե ունենայինք, նախ չէր լինի, ասենք, Սասնա Ծռերի ապստամբությունը, չէր լինի կերծված ընտրություններ, հա, չէր լինի ապրիլյան կարողը պատերազմ, որովհետև այդ ամեն ինչը գալիս էր անպատժելիության մտնոլորտից, որ բանակը թանալվում էր, օրենք չկար, չէր աշխատում երկիրը, գաղութացվում էր, ընտրությունները կերծվում էին։ Սա ամբողջը կապ ունի դատա իրավական համակարգի հետ։ Ամբողջը, որովհետև որ մի բան խախտվում ու դու բողոքելու տեղ չունես։ Ամենաառաջին օրակարգային խնդիրը դատա համակարգային փոփոխությունն է, դատա իրավական համակարգային փոփոխությունը։ Հարց այդ 24+8-ին. Եղան այդ փոփոխությունները։ Իհարկե ոչ, ասեմ ավելին։ Այսօր այդ ամբողջ դատա համակարգային փոփոխությունների այդ կոռումպացված համակարգը ոչ միայն աշխատում է, աշխատում արդեն նոր պաշտոնների վրա, արդեն 5 տարվա հեղափոխական կառավարության մեջ։ Էլ չեմ ասում, որ հենց այդ ժամանակվա դատախազ Արթուր Դավթյանը շարունակեց մնալ դատախազ, նույն այդ ժամանակվա ԱԱՑ, ասենք բաժնի պետ Արթուր Վանեցյանը մնաց, արդեն դարձավ նախարար, հա, ԱԱՑ պետ։ Նույն այդ ժամանակվա Օսիպյանը, վաստակավոր չեկիստ Օսիպյանը, հա, վաստակավոր մարտի ծողուկ հաշտվող Օսիպյանը դարձավ այս հեղափոխական թափոնի սրտի ոստիկանապետ եւ այլն եւ այլն։ Ու առ այսօր այդ մարտիկ բոլորը ոչ միայն չեն հեռացվել պաշտոններից, աշխատում են այս համակարգի մեջ։ Ուրեմն սա նշանակում է, որ վստահաբար կարելի ասել, որ Նիկոլ Փաշինյանը պատապալելը առաջին, հենց ամենակարևոր գիծը, դա դատա իրավական համակարգի փոփոխությունն էր։ Հլի ես չեմ մտնում այլ մատամասների մեջ։ Այստեղ ունա արդեն ոպես ստախոս, ասել է մի բան ու չի արել։ Գնաց համար 1 փաստ։ Երկրորդը սահմանադրական փոփոխությունն էր։ Բոլորը բողոքում են Սերժ Սարգսյանի հակով կարած սահմանադրությունը, որ ամբողջը կենտրոնացել էր իր վրա ոպես պոտենցիալ վարչապետ, ինքը նախագահ է, չէ՞, հետո պետք է ընտրություններներ դառնար արդեն վարչապետական երկիր։ Բոլորը բողոքում էին, որ դա Սերժ Սարգսյանի հակով կարած սահմանադրություն է եւ Նիկոլ Փաշինյանը հեղափոխական կառավարությունը պետք է փոխի սահմանադրություն։ Փոխվեց սահմանադրություն։ Իհարկե չփոխվեց։ Հիմա տեսեք, 24+8%։ Դուք արդեն 2 կետով դուք կարող եք հիշողությունը չունեք, բայց եթե դուք ասում եք մի բանին այո, դուք պարտավոր եք այդ այոյին պատասխանը տալ։ Հիմա 24+8, դուք արդեն 2% կետով, հստակ 2 կետով, պետական նշանակության 2 կետով դուք արդեն ստատարում եք ստախոսին։ Կարևոր չի, քանի ստեք fake-ը դերից, հա։ Ստախոս, այն էլ ի՞նչ մակարդակ է ստախոսը։ Միջալոց ասեմ, եթե որ ընտրության գալիս են մի կարգախոսով ու դա չեն անում, այդ ընտրությունները եւ այդ պաշտոնը արդեն լեգիտիմ չի։ Լեգիտիմ չի, գիտեք, լեգիտիմությունը մենակ էս ձայների հաշվարկների մեջ չի։ Եթե որ դու գալիս ես մի օրակարգով ու դա չես կատարում արդեն, ընտրություններն են լեգիտիմ, բայց դու լեգիտիմ չես, որովհետև դու խաբել ես։ Հա։ Հիմա ես հասկանում եմ, որ այս մարդկանց սենց են պատկերացնում, որ մոտավորապես 32% մեր հանրության մեջ իրանց կարելի է խաբել։
Առնվազն էս երկու կետով է, սա շանակելու եմ էլ է։ Նշանակում է այս մարդիկ խնդիր չունեն խապված լինելու հետ, դրանից իրանց վատ չեն զգում, արժանապատվության զգացում զրո։ Իմ ելոց ասեմ, սուտ խոսորները իմ մոտ արժանապատվության զրոյականության հետ կապված։ Արժանապատվություն ունեցող մարդը չի ստում։ Ստելը դա վախը, ստելը դա խաբեբայությունը, ստելը դա մարդուն մոլորեցնելը, ստելը մարդու վստահությունը չհասարժանելը։ Հա դուք երբ դուք մի անգամ մարդուն խաբում եք, դուք նա չեք խաբում։ Դուք ընդհանրեն սրիկայաբար չհասարժեցիք նրա վստահությունը։ Հիմա ստողն է, սուտը մարսողն է, իմ համար նույնքան սրիկա են։ Որովհետև մեկը սրիկայաբար ստեց խաբեց, այնյուսն այնքան արժանապատվություն չունի, որ ասի եղբայր, դու իմ վստահությունը չարաշահեցի, դու իմ համար զրո ես, դու չես կարող ինձ խաբել։ Ընդհանրապես երկու կետ ենք ասել, անցնենք առաջ։ ԵԱՏՄ-ից դուրս գալը։ Հայաստանը ԵԱՏՄ-ից դուրս եկած պետք է լիներ դեռ 2018 թվականին, որտեղ դա էր օրակարգը, դա էր հեղափոխության օրակարգը, որ դա էր քննադատվում միշտ։ Ինքը դրանով էլ հայտնի Նիկոլ Փաշինյանը, որ ամբողջ օրը կոկորդը պատրում էր, որ ԵԱՏՄ-ն ու ՀԱՊԿ-ը էսի մի հատ կառույցը, որտեղ փոխվում է Հայաստանի պետականության գերեզմանը, հա, որտեղ այդ ՀԱՊԿ-ի շրջանակներում էր մենակ հնարավոր հարձակվել Արցախի վրա քառորդյա պատերազմի ժամանակ ու անպատասխան մնալ, որ քառորդյան պատերազմը դա բազմակերպված պատերազմ, սա Նիկոլ Փաշինյանի խոսքերն է, դա իմը չի միայն, հա, ուզում եք դնեմ թարմացնեմ բոլորի հիշողությունները այդ ելույթներով։ Գնացեք, մտեք YouTube, այսօր չեմ անելու դա, դուք ինքներդ էլ կարող եք անել։ Երրորդ խոստում, ոչ իրականացավ, երրորդ, հաջորդը, որ Հայաստանը լինելի է ուղիղ ժողովրդավարական երկիր, որ խոստացում էր ընտրողներին, որ սա միակնդրությունները չի լինելու, բոլոր կարևոր որոշումները լինելու են հրապարակում ուղիղ ժողովրդավարական ձևով, ոնց որ կա Շվեյցարիայում, ոնց որ կա լիքը այլ երկրներում։ Ես ես հարց եմ տալիս, այսքան ժամանակ ձեր կարծիքով հարցրել եմ, քանի անգամ եք հանրաքվեի մասնակցել 5 տարվա մեջ, դուք դա չեք հիշում, ես միևնույնը, ես դա հիշացնում եմ, որովհետև մարդը այն կենթանուց տարբերվում է հենց հիշողությունով, հա, հենց հիշողությունով է տարբերվում, ոչ միայն, բայց առաջնային հիշողությունով է տարբերվում։ Եթե դուք չեք հիշում ու մի բանուն ասում եք մասամբ, ես ուզում եմ հասկանամ, օրինակ ես կարևոր 4 կետերից, որ ես նշեցի, որն է մասամբ ձեր համար ընդունելի, որ ինքը չի արել։ Սոսկալի պատասխանը է մասամբ, ինչ է նշանակում, դուք մասամբ բարոյականություն, մասամբ ճշտապահություն, մասամբ արժանապատվություն, 4 կետ, 4 կետով արդեն դուք ստախոսի եք աջակցում։ Նիկոլ Փաշինյանը ասոցացվում է ստախոսության, խոստումները չկատարելու, ժամը մեկ, վայրկյանը մեկ որոշում փոփոխելու, այսինքն գիծ չունեցող պլանավորված մտածելակերպ, ընդհանրապես պետությունը ինչով է տարբերվում, ասենք, չգիտեմ, Կամու ժամանակ օդում ճոճողվող տերևից, որ պետությունը ծրագիր ունի, ճանապարհ ունի հստակ պլանավորված գնալու, իսկ Կամու կամու արդյունքում օրվող տերևը օդի մեջ, նա ոչ ինչ բան չունի, կամին օրողությամբ գնաց, այն օրողությամբ էլ գնալու է տերևը։ Հիմա ես հարց եմ տալի, 24+8% ձեր համար, օրինակ նշանակություն դուք պետություն եք ծրագրավորած ինչ օրողությամբ գնալով, թե դուք այդ կամին եք, կամու արդյունքում այդ ճճողվող այդ օդում պարող տերևը։ Ոս կետով արդեն դուք աջակցում եք ստախոսին։ Գնանք 5-րդը։ Հիշում եք, որ օլիգարխներին բրդուճ հետ էր բերելու։ Հիշում եք, պայքար կոռուպցիայի դեմ, որ խնամի ծանոթ բարեկամ համակարգի հետ չի աշխատելու, վերացավ այդ ամեն ինչը։ Հիմա ես հարց եմ տալի։ Ես ձեզ 5 կետով արդեն մեղադրանք եմ ներկայացնում, որ դուք աջակցում եք պաթոլոգիապես ստախոսի հանդույցն լավագույն զգացումները, հավատը, նվիրվածությունը չարաշահողի հետ, դուք այդ մարդուն եք աջակցում, դուք 5 կետով ստախոսի մարդկության, մեր բոլորի ընտրողների վստահությունը, նվիրական երազանքները կապված պետականության հետ, չարաշահողի ուզուրպատվի հետ եք այսօր ասոցացվում։ Ինչ է նշանակում, ես մասամբ իր հետ համաձայն եմ, այսինքն դուք կարող եք այս
հինգ կետի հետ աչք փակել ու մասամբ ինչ-որ բանի հետ համաձայն լինել, այսինքն ձեզ կարելի է մասամբ խապել ու դա ձեր համար նորմալ է, մասամբ ստորացնել, ասել անելու եմ ու չեմ անում, որտեղ սա նույնն է. Եվ դու մարդուն ասում ես, ես գալու եմ ու իմ գալուց հետո խնամի ծանոթ բարեկամ, կոռուպցիա, ես ամեն ինչ համակարգային, որի մենք պայքարում ենք, որ մենք մերժում ենք, չի լինելու, ու ես ամեն ինչը մնում ա դեռ մի բաց սկսում աճել, հա, ոչ մի կոռուպցիոներ չի հայտնվում բանտում, բոլորը նույն ձևի շարունակում են ապրել, նույն ձևի բոլորը, եւ ավելի լավ, ես պետք է ասեմ, եթե Սերժ Սարգսյանի ժամանակ հանրապետականները կամ քոչարանականները իշխանություն լինելով ինչ-որ տեղ թիրախային են իրանք, այսօր իրանք իշխանության չեն, թիրախային չեն ու ավելի ճոխ ու մեծ բիզնեսներ ունեն, ավելի ճոխ ու մեծ բիզնեսներ, հա, միլիարդավոր դրամների Նիկոլ Փաշինյանը գնումներ է կատարում քոչարանից, այն կներեք արտահայտության համար, այն իդիոտները, որտեղ մտածում են, որ Նիկոլը եւ քոչարանը իրանք մեծագույն ճշտամի են, բայց ինձ ասա ստացել, որ Նիկոլը միլիարդների գնումներ է կատարում եւ քոչարան նույնիսկ մարտի 1-ով ազատված մանա գալի, դրանք ուղղակի գիտեք ինչ են, դրանք հա շնչում են, հա քայլում են, հա նույնիսկ անձնագիր ունեն Հայաստանի Հանրապետության, բայց նրանք adekvat մարդ չեն, այսինքն դրանք պատասխանատու չեն իրենց խոսքերի, մտքերի, գործողությունների, որտեղ իրանք պարզ տեսած բանը չեն հասկանում, իրանք նույնիսկ վտանգավոր են այս հասարակության համար, որտեղ գիտեք այս հասարակությունը ինչով է կառուցված, դեմոկրատական համակարգը իբր ես դուք բոլորդ այդ մարդիկ ձայնի իրավունք ունեն, այստեղ է վտանգը, եւ ոչ 4 այսին 5 կետով ամենակարևորագույն պետության համար, ես չեմ ասում եմ մանրմունել բաները, այսինքն էլի մանրմունել բան չեն, պատերազմ է եղել, երեխեքին վառել է եղել, սոսկալի բաներ են եղել պետության մեջ, հայրենիք հայ բան է եղել, դավաճանություն է եղել, հանձնել է եղել, հա դու ո՞նց կարա կտենց մարդուն, ասենք ես մասամբ ես իրան վստահում եմ, դուք ո՞նց կարեք մասամբ մի ստախոսի վստահեք, որն ասում է այսօր Շուշին, այսօր Արցախ Հայաստանը, վաղ ասում է չէ, ո՞նց դուք ո՞նց կարեք մեկին վստահել, որ ասում է Հայաստանը պետքա լինի հապկում, պետքա չլինի հապկում, մյուս օրը պետք լինի հապկի ցենկում, տեղ չունենք, որ այսօր ասում է ստորագրելու եմ այդ փաստաթուղթը, մի ժամ հետո ասում է չեմ ստորագրելու, որ այսօր ասում է մասնակցելու ենք այս Ամերիկայի այդ զորավարժություններին, երկու ժամ հետո ասում է չենք մասնակցելու, դուք 24+8 դուք ո՞նց կարող եք սրա հետ ապրել, այսինքն դուք ո՞նց եք տեղավորվում այս ամեն ինչի մեջ, այսինքն դու նշանակում ա, ես հենց եմ հասկանում, որ ձեզ կարելի է նման ձեզ վերաբերվել, իմ համար սոսկալիա, երբ որ 30% մարդու մեջ հասարակության մեջ կարելի է նման վերաբերվել, դա դուք հասկանում եք, ես իմ համար ամոթ ա դա, այս ես ամաչում եմ ձեր համար, որ ձեզ կարելի է այդպես վերաբերվել, իմ համար դա անընդունելի է, որովհետև դուք ես հասարակության մի մասն եք ու դուք իմ հայրենակիցներն եք, ու իմ հայրենակիցի համար նորմալ է, որ իրան կարելի է նվաստացնել, իրան կարելի է խաբել, ու դա իրանց համար ընդունելի է, որովհետև դուք էլի մեծ ընտրում եք, որովհետև իմ երեխան ձեր երեխու հետ է գնում դպրոց, որովհետև մենք իրեն նույն հայրենիքն ենք, կերտում ապրում ուզում ենք շենացնենք երևի, հասկացաք այդ 32-33%-ը, որ իրա համար էս ամեն ինչը նորմալ է, իմ համար դա սպառնալիք է, որտեղ դա սպառնալիք եմ համարում իմ պետականության համար, ոչ թե մտածում եմ 70%-ը մեծամասնությունը ընտրություններում հաղթել է եւ դա լավ է, չէ, այնտեղ այդ 32%-ը դա սպառնալիք է այս պետության համար, որտեղ իրա համար կարելի է իր հետ այտենց վարվել, հասկանում եք, մեկ ուրիշը կուլախանաչ կասեր, հենա հաղթել ենք 78%-ը մենք, այլ ինչ խնդիր ունենք, կներեք 68%, հա 67-68% մենք հաղթանակ ենք, մեծամասնություն են, չէ, ես այտենց չեմ նայում այս հարցերը, ես նայում եմ, որ 32%-ի համար սա նորմալ է, ու սա իմ համար կրիտիկական վատ է, որովհետև այդ մարդիկ իմ երկրի քաղաքացիներն են, իրանքից բարեկամ են, եթե ոչ անձնապես մի մարդ այն կողմ իրանքից բարեկամ են, մենք փոքր պետություն ենք, մենք իրար հետ ենք ապրում, մենք չենք կարող ասենք, լավ, իրար ինքին չեմ ճանաչում իրան, բայց հաստատ մենք ցանկացածի մեկ, ցանկացած հայ մի հոգի դնես մեջտեղ, իրար բարեկամ ծանոթ են դուս գալի, պեչի 2, 3, 4, 5, 6 հոգի գտնել մեջտեղը, մի հոգի գտես, ինքդ բարեկամ ծանոթ ա դուս գալի, իմ համար սա կարմիր լույս է, սա սոսկալի է, եւ ես այդ մարդկանց ուզում եմ ես հարցերը տամ, ես ուզում եմ իրաց այդ պատասխանը լսեմ, դուք
համարում եք ձեզ կարելի է սենց լկտիաբար, ցինիկաբար, դաժանաբար, արյունաբար չի լինում, այդ բառը չի լինում, սենց արյուն մեջ խեղդելով խաբել, նվաստացնել, նույնիսկ եթե 24%-ի մի մեծ մասը fake-ը, բալավ այդ 8%-ը ասում մասամբ, այսինքն դուք մասամբ ձեզ հետ կարելի է սենց, թե դուք չեք հիշում ես ամեն ինչը, ես մի հատ տեսանյութ եմ ուզում ձեզ հետ նայեմ, սա սոսկալի մի բան է. Մենք կարող ենք ուզում ենք մատաղանենք ձեր համար։ Ժողովրդյան կգնամ հետո էլի։ Չէ, հետո ուզենք ան մեկ հələ էս մարդկանց դեմքերին նայեք, էլ էս բառը բերել եմ դու մատաղանը դրան, դե։ Չէ, բուրը բորդ եք բանը Պաշինյան։ Էսա։ Դուք պատկերացնում եք, իրանց ես վստահ եմ ես գյուղից, իրանց գյուղից, եթե ոչ հարյուրավոր, ապա տասնյակ երեխեք սպանվել են ես պատերազմի ժամանակ։ Եթե ոչ իրանց գյուղից, կողքի երեխից, կողքի գյուղից են սպանվել, ես էլ այսքանը չեմ ասում, ես կարևոր ինգի կետերը, սա պետականության համար է կարևոր, բայց գոնե լավ անձնական մակարդակի վրա, անձնական մակարդակի վրա, արդեն ձեր գյուղացիները գյուղեր են կորցրել, ցանկատարածներ են կորցրել, մեր 120,000 բարեկամ այսօր շրջապակման մեջը սրա պատճառով, այդ չեմ ասում քանի տասնյակ հազար որ մարդիկ տներ են կորցրել, դուք ես դեմքով, արա դուք ես մարդուն, էլ Տեր իմ Աստված, ես մարդիկ կարող են բացատրություն տալ իրանց արածի համար։ Նոց եմ ասում, ես չեմ ուզում աչք փակեմ ես մարդկանց վրա, ես ես հանգամանքի վրա չեմ ուզում, սա սպառնալիք է պետականության համար, սա սպառնալիք է պետականության համար, որ պաշտոնյայի հետ նկարվելու համար, ինքը ոչ մի բան է, ինքը պաշտոնյա է, իրան որ հանես ես պաշտոնից վաղը, փողոցում տենան, բացի թքելուց վրա են, ուրիշ բան չեն անելու, լավագույն դեպքում, չեմ ասում ավելի սարսափելի բաներ ատեղին անելու, ես մարդիկ, ես ժպիտով, ես ձևով, հիմա կասեք, դե լավ մարդը կարծիք ունենալու, հա, ճիշտ եք ասում, կարծիք ունի, 32% այդ կարծիքով սպառնալիք է պետության համար, որտեվ 32%-ի համար կարելի է սենց իրանց հետ վարվել, սենց իրանց հետ կարելի է ստորացնել, տանել, վառել, վաճառել, սպանել, խապել, նվաստացնել ու 32%-ը համար սա նորմալ է, իսկ 32%-ը, դա 32%-ը, դա մեր պետության եթե վերցնենք 2 միլիոն գոնե, դա արդեն գիտեք քանի տոկոս արեց, քանի հազար արեց, դա արդեն 600,000 արեց, 600,000, ես չեմ ասում, որ իմ հարցումները դա ճշգրտություն է, մեծագույն, բայց ես ուզում եմ, որ բոլոր ես տեսանյութը նայեն, իրանց հարց տան, ես ես ամեն ինչին արժանի է, ես ես ամեն ինչը պետի մարսեմ ու կուլտամ, իմ հետ կարելի ասենց վավել, իսկ ես իմ կողմից ավելացնեմ, եթե մեկի հետ կարելի ասենց վարվել, նշանակում է ինքը ոչ լիարժեք մարդը, ոչ լիարժեք, ոչ թե հաշմանդամության իմաստով, չէ, բարոյականության իմաստով եմ ասում, բարոյականության ինտելեկտի եւ այլն եւ այլն, այդ ամբողջ չափանիշների մեջ, ինքը ոչ միայն լիարժեք է, ինքը սպառնալիք է մեր պետության համար, որտեղ իրանց ձայների արդյունքում ես կորցնում եմ իմ հայրենիքը, այսօր օնլայն ես կորցնում եմ իմ հայրենիքը, հենց ես մարդկանց այդ արդյունքում, որտեղ 600,000 հոգի այս կարծիքի, այս բարոյական բնութագրով, սա սոսկալի մեծ թիվ է, ես չեմ հաշվում, որ մնացած 1,400,000 տենց չեն, չէ, 600,000-ը սոսկալի սպառնալի թիվ է, այսինքն ինքը նորմալ է համանում, որ իհարկե կարելի է տենց վարվել, մենք ստեղ ես ինձ որպես իրեն պատասխանատու մարդ եմ հայտարարում, որովհետև իմ գործը միտված է մարդ կրթելու, դաստիարակելու, լուսավորելու, հա, իր հոգևոր մակարդակների վրա զարգացման իմաստով ազդելու, նպաստելու, ես ինձ համարում եմ այս գործում լրիվ տապալված մարդ, եթե ես ապրում եմ, մեծացել եմ մի հասարակության մեջ եւ պատասխանատվություն եմ վերցում իմ վրա այդ ամեն ինչի համար եւ ես ունեմ այս արդյունքը, ես ինձ համարում եմ տապալված մարդ,
Եվ ես նույն ձևով հանգիստ կան բոլոր ովքեր զբաղվում են կրթությամբ, արվեստով, դասվիճակչական ինչ-որ կարոշտական գործունեություն և լավ նպատակներին հետապնդում, ես մեզ պետք է բոլորիս ասեմ, հարգելի լինելես, մենք տապալվել ենք, մենք պարտվել ենք, որովհետև մյուս կարոշիչները, նրանք այսօր փաստորեն այսքան մարդ ունեն իրենց հետևող, ճիշտ է, մեծամասնությունը չի, բայց սա հասկայական թիվ է, սա հասկայական թիվ է, բարոյականության ապրումով սա կործանարար թիվ է, կործանարար, իսկ եթե հաշվենք, որ այս մասը ավելի ակտիվ է, ագրեսիվ է, որտեղ անգրագետ է, գիտեք չէ, անգրագետ ագրեսիվից ենք ու բան չկա, իսկ այս աղմուկի մեջ խելացիները չգիտես ինչի ավելի բարձր խոսալու փոխանեն, լռում են, չեն ուզում, խառնվեն, չեն կարա գնան ասենք մտնեն ստեղ, էլ էս տեսարանի մեջ իրանք չեն տեղավորվի, չեն տեղ, կմնան հեռու, կարող գյուղից թողեն գնան ամոթից, բայց չեն մտնի ինձ, չեն ասի դու ես ինչ ես անում, բայց հիմա ես եմ ասում, ես ինչ ես անում, հարազատ, ես ինչ ես անում իմ հայրենակից, ախր ոնց դու կարող ես, դու քեզ թուրտար կորտենց վարվել, քեզ ումա դա քո անձնական գործնա, դու ճիշտ ես, բայց չես հասկանում երի, որ դու քո անձնական այդ կերպարով բոլորիս քաշում ես դժողք, ուղիղ գծով տանում ես քո հետ դժողք, ընդհանեն ինչ եմ անում անել, կոչ անել, հարազատ ջան, բաժանապատվությունը ուր մնաց, բարոյականությունը ուր մնաց, հա ճիշտ է, դա քո ընտրությունն է, բայց մենք բոլորս ենք տուժում, կարող ես մտածես մի քիչ, կարող ես մի քիչ մտածես, մի քիչ դուրս գաս այդ վիճակից, որ ասենք փողկապավոր մարդ ես, դեսե պետք է բերանդ միջև ակաշներդ բացես, մոռանաս քեզ ինչ արել, այդ որ գյուղամեջում ասես Փաշինյան Նիկոլի ձեռն էի բռնե, մի սերիական մարդասպանի արյունոտ ձեռն էի բռնե, ու դրա ներկայացուցիչներն էլ այսպես հեռախոսով կանան ֆրֆրա ԱԺ-ում, հարցերի չպատասխանեն, որ թքած ունենան, որովհետև դու ես իրանց հենարանը, որովհետև դու իրանցից հաշվետվություն չես ուզում, հա, իսկ այն հաշվետվություն ուզող մասը, դու սա գալիս ինքը ավելի պասիվ է, ինքը ավելի համեստ է իրագործունեության մեջ, ինքը քո վրա հիմնվելով է արհամարում մնացածին, հասկանում եք դուք, դուք ձեզ թվում է, դուք ընդամենը ձեր համար ձեր գյուղում կամ ձեր գործին ապրում եք, որ ոչ մեկի չեք խանգարում, չէ, դրանք հենց ձեզ հղում անելով, ձեր վրա հենվելով, արհամարում ու կործանում են բոլորին, արհամարում են մի ամբողջ պետություն, հասարակություն, չեն պատասխանում ինքը ինչ կապ ուներ այդ նարկոտիկի հետ, հա, ես չեմ ասում, որ ինքը այդ մենակ այդ կասկածի տակ արդեն պետք ճաղերի հետևում ուներ, ինքը ոչ մի հատ ճաղերի հետևում չի, ինքը ինքան հանգիստ է, հեռախոսի մեջ նայելով, բացարձակ արհամարացուն հետ հարցնել, դու գիտեմ ոչ մի բան չի սպառնում, գիտեք ինչի, ձեր շնորհիվ, ձեր աջակցության շնորհիվ, ես ավելի երկար բաներ ունեի ասելու, չգիտեմ, այդ մարտի 1, էլ ապրիլի 27, որ պետք է վաղուց բացահայտված լինի, խոստացված է, չի բացահայտվել, ձեր աչքի առաջ սպանում են ձեր երեխեքին 15 հոգու, վառում են օրեկամյան վերսայեն ասում, ամենալկտի ձևով ստելով, ձեզ դա չի ոչ մի բան ասում, բայց վաղ ձեր երեխեն կարա տեսնի, կամ ձեր երեխեն կարող է դենց լինել, հենց այդտեղ լինել, լավ, մի քիչ մտածել գոնե կարելի է, երկարեց, էլ չեմ ուզում ոչ մի բանի մասին խոսեմ, չգիտեմ իրեն կնայեն այս հաղորդումը չեն նայի, բայց գուցե տարածել է պետք, գուցե իրենց հասցնել է պետք մի ձևով, թող նայեն ասեն չէ, համաձայն չենք, թող նայեն ասեն չէ, քո ինչ գործնա ես տենց եմ, ես դանել եմ համաձայն, բայց քանի որ այս մտածելակերպով գրողները կան, այս իմ յութուբյան էջերի տակ, այս որակի, թող իրանք նայեն, թող գրեն, հա, մեկ էլ որ մարդ կա մտածում ասում, դու ամբողջը Նիկոլ ես ասում, Ռոբի մոռացած, որ Նիկոլն էլ, Ռոբն էլ, Լևոնն էլ, քանի անգամ կարելի ասել, որ դրանք բոլորը նույն են, բոլորը նույն են առանց որևէ կաթիլ տարբերություն, լավ էդի տեսնելու, չտեսնելու, հասկանալու համար մեծ տաղանդեր պետք ունենալ, նոր ես եմ կրկնում, Լևոնից միջև Նիկոլ, այդ ընդգրկում է բոլորի հետ, նույն են, նույն հանցագործներն են, նույն ձևի դատվելու են,